Արգելի ներկաներ, մեր այսօրվա հանդիպում իհարկե պայմանորված է բազում կյանքեր խլած բարետով, սակայն այս դժվարի պահին գտնվելով Թուրքիայում, եւս մեկ անգամ ցանկանում եմ վերահաստատել տարածաշրջանում խաղաղություն կառուցելու եւ մասնավորապես Թուրքիայի հետ հարաբերությունների ամբողջական կարգավորման, դիվանագիտական հարաբերությունների հաստատման ու Հայաստանի եւ Թուրքիայի միջև սահմանի ամբողջական բացման հարցում Հայաստանի Հանրապետության պատրաստականությունը եւ ձգտումը։ Ուզեմ տեղեկացնել, ինչպես նախարար Չավուշօղլուն քիչ առաջ արեց, այսօր մենք քննարկել ենք այս գործընթացին վերաբերող որոշակի դետալներ, ունենք համաձայնություն համատեղ ջանքերով վերանորոգել ԱՆԻ-ի կամուրջը, ինչպես նաեւ հոգ տանել համապատասխան ենթակառուցվածքների մասին սահմանի ամբողջական բացման մթակ